Քրիստոս յարեաւ ի մեռելոց, օրհնեալ է յարութիւնը Քրիստոսի։ Այս գեղեցիկ եւ կարեւոր տօնը՝ Զատիկը, մեր ընտանիքի ամենասիրելի տօններից է։ Այն այսպէս է կոչվում գարունը ձմեռուանից զատելու համար։ Ըստ աւանդոյթի ներկում ենք հաւկիթները կարմիր գոյնով, ինչը խորհրդանշում է Յիսուսի արեան գոյնը։ Ապա պատրաստում ենք շատ համեղ բրինձով եւ չամիչով փլավ, քաղցրավենիքից գաթա եւ փքաբլիթներ։ Հիմա ցույց կտամ մի քանի տեսահոլովակ Հիսուսի ֆիլմից։ Ինչի նման է Աստծո թագաւորությունը։ Այսպիսին է։ Մարդը մանանեխի հատիկը տնկում է պարտեզում։ Բույսն աճում է եւ դառնում ծառ, եւ թռչունները բույն են հյուսում ճյուղերին։ Չեմ հասկանում, ինչ է ուզում ասել։ Ինչպես տեսնում եք, մենք Զատիկը նշում ենք ընտանիքի բոլոր անդամներով։ Դե ինչ, այսքանն էր այսօրվա իմ տեսանյութը։ Բոլորի Սուրբ Զատիկը շնորհավոր, ցտեսություն։